Արդեն սկսում է հարց ու պատասխանները, հարցումները։ Աննա Գրիգորյան, օգոստոսի 31-ին պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանին հարցնում է. Եռակողմ հայտարարությունից հետո ստորագրված Գորիս Դավիթ Բեկ, Կապան Ճակատային ճանապարհի շահգործման կազմակերպման վերաբերյալ փաստաթղթի պատճենը։ Դրա անհնարության դեպքում խնդրում եմ պատասխանել մի քանի հարցերի։ Ի պատասխան Աննա Գրիգորյանի հարցին, Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը պատասխանում է. Ձեր գրությանը պատասխան հայտում եմ, որ բարձրացված հարցերը դուրս են Պաշտպանության նախարարության գործառույթների շրջանակից։ Հետո ես եմ մի հարցում անում Արշակ Կարապետյանին, հարցնելով, որ արդյոք զորքերի հետ քաշման հետ կապած որևէ փաստաթուղթ կա թե ոչ, որի հիման վրա զորքերի հետ քաշման գործընթացը տեղի է ունեցել։ Վեցը հարցից բաղկացած հարցում է, Արշակ Կարապետյանը պատասխանում է, ներկայացված հարցադրումների վերաբերյալ այլ դիտարկումներ չունենք, երեկացնում են, որ բարձրացված հարցերը ՀՀ պաշտպանության նախարարության իրավասությունից և լիազորություններից դուրս է։ Աննա Գրիգորյանը հոկտեմբերի 8-ին հարցում է ուղարկում էլի Արշակ Կարապետյանին, որ փաստաթղթով է կանոնակարգվում Դավիթ Բեկ, Կապան Ճակատային ճանապարհների երթևեկությունը և ապահովում անվտանգությունը։ Պաշտպանության նախարարը պատասխանում է. Ի պատասխան ձեր գրության հայտնում եմ, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ Պաշտպանության նախարարության հասցեագրված նույնաբանդակ գրությունը ուղղվել է նաև վարչապետի աշխատակազմի ղեկավարին, որը վերջինիս կողմից ուղարկվել է համապատասխան գերատեսչություններ, այդ թվում Պաշտպանության նախարարություն վերաբերող մասով տեղեկատվություն ներկայացնելու համար, առաջարկում եմ հարցադրումների ամփոփ պատասխանը ստանալ վարչապետի աշխատակազմից։ Եվ սեպտեմբեր 27-ին ազգային ժողովում Արշակ Կարապետյանի այս խուսափողական հարցերին պատասխանելուց հետո ստիպած բարձրաձայնում ենք արդեն հարց ու պատասխանի ժամանակ։ Հարցը ուղղում կառավարության Արշակ Կարապետյանի հարցին հատկապես։ Նիկոլ Փաշինյանը նոր հայտարարել, որ 20 թվականի դեկտեմբերից մեր զորքերը կանգնած են Փելասարում։ Բայց հետաքրական է, 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությամբ զորքերը կանգնում էին այնտեղ, որտեղ կանգնած էին, այդ թվում Կապանում, մեկ տասնակից ավել կիլոմետր առաջ։ Լավ կլինի նոյեմբերի 9-ով ասել, Փելասարում էին կանգնած, թե Փելասարից մեկ տասնյակ կիլոմետր առաջ։ Պաշտպանության նախարարություն հարցում եմ ուղարկել ամսի 4-ին մի քանի հարցերից։ Արդյոք 2020 թվականի դեկտեմբերի 17-18-ին ու դրան հաջորդող օրերին զինված ուժերի ստորաբաժանումների և կամավորական խմբերի ետքաշման համար տրվել է գրավոր պաշտոնական հրաման, եթե այո, ապահում կողմից։ Նման հրամանի առկայության արագայում ինչի հիման վրա է այդպիսի որոշում կայացվել։ Երրորդ, զինված ուժերի ստորաբաժանումների կամավորական խմբերի ետքաշումից առաջ Հայաստանի Հանրապետության, այդ թվում Պաշտպանության նախարարի կողմից ստորագրվել որևէ փաստաթուղթ անկախ փաստաթղթի կարգավիճակից, համաձայնագիր, հայտարարություն, ուշագիր, հռչակագիր դեկլարացիա որևէ այլ երկրի կամ երկրների պաշտոնական ներկայացների հետ, ապա եթե այո, ապա կոնկրետ ում կողմից է ստորագրվել։ Խնդրում եմ տրամադրել դրա պատճենը։ Շուրջ մեկ ամիս հետո զինված ուժերի մասի հարցումներից Պաշտպանության նախարարությունը պատասխանում է, տեղեկացնում են, որ բարձրացված հարցերը Պաշտպանության նախարարության իրավասությունից և լիազորություններից դուրս են, ներկայացված հարցադրումների վերաբերյալ այլ դիտարկումներ չունենք։ Հիմա ում ուղեմ հարցս, կրթության, գիտության, սպորտի, մշակույթի երկարանունով նախարարությանը, թե առողջապահության նախարարությանը, կառավարությունը։ Շնորհակալություն, հարց չկար, հաջորդ հարցի համար ում եք ուղում հարցը։ Այդ դեպքում ես առաջարկում եմ գրավոր ներկայացնեք, կառավարությունը ձեզ կհուշի, դուք ում գրավոր ուղեք, կառավարությունը ձեզ կհուշի, թե դուք ում ուղեք ձեր հարցը, այո, լսում եմ ձեզ։ Հարցնում եք, որ մի նախարարության, այդ դրա մասին եմ ասում։ Հիմա պաշտպանության
նախարարը ձեր այնուամենայնիվ կպատասխանի, բայց նման հարցերի պարագայում կարծում եմ ճիշտը գրավոր ուղղելն է, որպեսզի հստակ պատասխան ունենալ, հետո ես ձեռով ցույց տամ։ Խնդրեմ, պարոն նախարար, համեցեք։ Ես ուզում եմ ձեզ հուշել, որ դուք ոսորթե ազգային ժողովում համապատասխան հանձնաժողով եք ստեղծել։ Այդ հանձնաժողովը ինձ թվում է իր աշխատանքը կավարտի, ու դուք այդ պատասխանները կարծում եմ պետք է որ ակնկալեք ձեր կողմից ստեղծված հանձնաժողովից, որ 44 շրայի հանձնաժողով կա, պատասխանները ստանաք։ Կարծում եմ, որ եթե դուք նորից գրեք, նորից նույն պատասխանը մեզանից ստանալուեք։ Շնորհակալություն։ Արձագանք։ Անկախապես շնորհակալ եմ, որ պատասխանեցի արձագանքի հնարավորություն ստեղծելու։ Պաշտպանության և անվտանգության մշտական հանձնաժողովը հանձնաժողովի հետ հարց խոսվել է, բայց եթե դուքի նկատուն եք 44-օրյա այսօր սեպտեմբերի 27-ին այս հարց պատասխանի ժամանակ, որովհետև մի քանի հարց հնչեց, առաջին անգամ Նիկոլ Փաշինյանը խոսեց Սյունիքի ձորքերը հետ քաշելու հրամանի մասին։ Աննա Գրիգորյանը հարց է տալիս կառավարությանը և Նիկոլ Փաշինյանը այն ինչ է պատասխանում։ Սեպտեմբերի 27-ին է, հարգելի գործընկերներ։ Նոյեմբերի 27-ին։